Համակիրների բանակը ակնհայտորեն մեծացավ այս տարի, եւ մենք այս տարի ապացուցեցինք, որ մեդիա ֆորմատներում փոփոխություններով կարելի է հասնել որևէ հաջողության, եւ դա ապացուցեց հենց առաջի օրերը, երբ որ մեզ առաջի ժամերը անգամ, երբ որ մենք, գիտեք, անցած տարվա մարտ ամսին մեզ ապօրինի ձերբակալեցին, ինձ շատ վատ ձևով, որտեղ կար տեսախցիկ ֆիքսեց, եւ այդ ֆիքսելու հետևանքով նաև ես վստահ եմ նույնը քեզ էին անելու, ընկեր, 100% վստահ եմ, չարեցին, որտեղ այդ տեսանյութը արդեն համացանցում էր ու պայթում էր համացանցը այդ տեսանյութից։ Մենք մնացինք հավատարիմ, կարծում եմ, Վազգեն, այս տարի մեր հռչակած նպատակներին եւ կարողացանք այդ նպատակի իրականացման ճանապարհին անել ավելի քայլ առաջ, որովհետեւ արի ընդունի, որ եթե մենք չլինեինք վնասող, եթե մենք չլինեինք իրանց քարոզչական գիծը քանդող, վստահաբար մեզ չէին ձերբակալելու, առավել եւս չէին կալանավորելու 2 ամսով։ Չէ, հաստատ տենց է։